Ահա եւ մեր թանկարժեք տղան։ Խոսում եմ դումս վրաշես բարկանում։ Այդ գազը բոլորովին անվնաս է, բժիշկները դրանով քնեցնում են ծծկեր երեխաներին։ Ահա։ Ջեկի, որպես տանտիրուհի հյուրասիրեք մեզ։ Դու ինչ կխմես, փոքրիկ։ Նարնջի հյութ։ Ջեկի, լսեցիք հյութ տղայի համար։ Իսկ դուք ջենտլմեններ կարող եք համական ջուր ըմպել։ Օպերացիան անցավ բարձր մակարդակով, այսինքն, մաքուր, էլեգանտ եւ ոչ առանց փայլուն հումորի։ Նրա պուշտոմին ընդունեցին։ Իսկական բերդակի տեղի եմ գիտեք, կարելի էր մի երկու ճամպրուկ թռցնել, ոչ ոք ոչինչ չէր նկատի։ Դուք ինձ վշտացնում եք, Ֆրենկ։ Ինչ կարող է մեր մասին մտածել մեր բարեկամը։ Շեֆ, ինձ թվում է, որ օպերացիայի հոնորարը պետք է վերանայել եւ ի հաշիվ այդ ապուշտոմի ավելացնել մերը, մնավանդ որ իբրև բեռնակրի նրան թեյափող է հասնում։ Ոչ։ Հուսով եմ դու հասկացար քո դերը մեր շրջապատում։ Իհարկե, ինձ գողացել եք։ Բրավո, ինձ դու սուր միտքը, այնպես որ դու մեզ մոտքը մնաս ճիշտ այնքան, որքան պետք կլինի քո առատաձեռն հայրիկին, որպեսզի վճարի մեր ներկայացրած հաշիվը։ 500,000 դոլար։ Ինչու ես կարծում, որ կես միլիոն? Կես միլիոնը միակ որդու և ժրանգորդի համար, այնքան էլ շատ չէ։ Օհո, ես տեսնում եմ, որ մենք գործ ունենք իսկական փոքրիկ բիզնեսմենի հետ։ Թող քո ասածը լինի, կես միլիոնը բավական է։ Իսկ եթե նա հրաժարվի վճարել և հայտնի ոստիկանությանը? Այդ դեպքում նա չի կարողանա քեզ սեղմել իր հայրական կրծքին, որովհետև հնարավոր չէ սեղմել կրծքին, այնինչ չկա։ Բայց դա բոլորովին լավ չի։ Ինչը լավ չի։ Լավ չի, որ ամերիկացի երեխաներին գողանում են, ու հետո գլխագին պահանջում ծնողներից։ Սովետական միությունում այդպիսի բան չկա։ Որտեղ? Սովետական միությունում։ Ինչ գործ ունի այստեղ Ռուսաստանը, կարծեմ այնտեղ վաղուց չկան հարուստներ։ Ես կախկած ծնողների երեխաները այստեղ պետք չեն։ Դե, իմ պատարի բարեկամ, ինձ դուր է գալիս մեր հանդիպման սկիզբը։ Մեր լարված դարում յուրականչուրը պետք է անի իր բիզնեսը։ Եվ չթունավորի մյուսի կյանքը։ Մենք մինչև օրս առևանգել ենք 12 երեխա, 5-ից 15 տարեկան տղաներ ու աղջիկներ, բայց ոչ մեկն իրեն չի պահել այսպես խելացի և զուսպ, ինչպես սա։ Քո կենացը, 13-րդ։